Տիկին Գրիգորյան եւ նախկին պաշտպան Արման Թաթույանը ներկայացնում էր, թե ինչպես են Ադրբեջանում վարվում հայ ռազմագերիների հետ, կարծիքներ են հնչում, որ դա տարբեր ֆիլմերի սցենարների նման իրողություններ է, հա, ինքը ներկայացրել։ Դուք արդեն որպես մի ենթադրում եմ, որ ծանոթացած կլինեք այդ նյութերին, արդյոք դրանք նման էին սարսափ ֆիլմի սցենարների, թե իրականություն ավարտ։ Տեսեք, իրականում մարդու իրավունքների պաշտպանի կողմից հրապարակված արտահերձեկույցը, որին դուք կարծում եք, թե հենց դրան եք խղում անում, ինքը փաստերի ուղղակիորեն փաստերի ներկայացում էր նկարներով, որոնք նաև տեսագրություններով, որոնք այո շոկային էին, եւ նաև շոկային են այն իմաստով, որ 21-րդ դարում մարդկային միտքը դժվար է պատկերացնում, որ նման ծայրահեղան մարդկային վերաբերմունք կարելի է դրսևորել պատերազմի մասնակիցների, զինվորների, մարտիկների, քաղաքացիական անձանց նկատմամբ, եւ այս փաստերը ուղղակիորեն արձանագրված են նաեւ գերությունից վերադարձած մեր տղաների հետ պաշտպանի հաստատության ունեցած զրույցներում առանձնացույցների արդյունքներով եւ հաստատությունները առանձնացույցը հրապարակել այս մասով, ասեմ ավելին, որ մի քանի օր առաջ ազգային ժողովում ներկայացրել եմ նաեւ ITV-ի ցանկին այս զեկույցի հետեւությունները ազգային ժողովի մարդու իրավունքների եւ հանրային պաշտպանության հարցերի հանձնաժողովում, որովհետեւ այն տարեկան հաղորդման ներկայացման շրջանակներում եւ եւս մեկ անգամ շեշտել եմ, որ պաշտպանի հաստատության կողմից հավաքագրված տվյալները ու նաեւ այս ընթացքը վերջին 2-3 ամիսներին, հա, փետրվարի վերջից սկսած Արցախի բնակչության նկատմամբ սկսված է ճնշումներով, այնուհետև կրակառություններով, այնուհետև նաև ցավալիորեն զոհերով շարունակվող դեպքերը եւ այլն, սրանք ուղղակիորեն վկայում են, որ էթնիկ ու կրոնական հիմքով հայի նկատմամբ ատելության քաղաքականությունը ադրբեջանական պետության կողմից հովանավորվում է, իրականացվում է, եւ ցավալի արձանագրել, որ ուղղակիորեն նպատակը Արցախի հայաթափումն է։
Այսինքն Արման Թաթույանը ոչինչ չէր չափազանցնում իր այդ խոսքերը։ Գիտեք, ես կդժվարանամ կոնկրետ ասել արձագանքել որևէ մեկի ասացին ֆիլմերի մասով, բայց ես ներկայացրեցի, որ պաշտպանի հաստատության կողմից դրանք ամրագրված են, փաստագրված են տարբեր զեկույցներում եւ դրանք նաեւ առիթը մենք տարբեր առիթներ օգտագործում ենք նաեւ միջազգային մեր գործընկերների հետ կազմակերպությունների դիվանագետների հետ կիսվելու ցույց տալու համար իրողությունը։ Շարունակում են դեղակայված մնալ եւ դիտակետում են նաեւ փառուխ գյուղը, բնակիչների հետ կապված անվտանգային խնդիրներ կան։ Այս առումով ինչ միջազգային կառույցներին արդյոք ներկայացվել ինչ արձագանք կա։ Տեսեք, միջազգային կառույցներին ներկայացվել է շատ ավելի վաղ փաստերը, որովհետեւ փետրվարի վերջի վաղ փաստերը խոսքը բարձրախոսերով տարբեր գյուղերի բնակիչներին ահաբեկելու գործելակերպերի մասին է, եւ դրանք մենք հստակորեն արձանագրեցինք, որ սրանք ուղղակի առաջին ալիքն են եւ այս ինֆորմացիան կիսվեցինք մեր միջազգային գործընկերների հետ, այնուհետև ինչպես հիշում եք, հաջորդեց գազի անջատման բանը, դեպքերը ու նաև տևական ժամանակ ձմեռային ամենախիստ պայմաններում Արցախի բնակչությունը գազից ու կենսապայմաններից զրկելու քաղաքականությունը, եւ կարեւոր է, որ մենք մեր զեկույցներով ու հաղորդագրություններով ցույց ենք տվել, որ երբ ադրբեջանական զինված ուժերի կողմից այդ բարձրախոսերով պահանջ է ներկայացվում լքել տարածքը, ապա եթե ոչ, ապա ուժ կկիրառվի, մենք նաև ցույց ենք տվել, որ դա այդ ուղղակիորեն խոսքեր չեն եղել, դրան հաջորդել են կրակոցներ, դրան հաջորդել են ականանետերից կրակոցներ, դրան հաջորդել են ցավալիորեն քաղաքացական բնակության մեջ վիրավորումներ, եւ հետո արդեն փարուխի դեպքը վրա հասավ, որը որ ուղղակիորեն շարունակություն էր այդ քաղաքականության։ Պիտի ասեմ, որ այս օրերին էլ այդ ահաբեկման քաղաքականության դրսևորումները շարունակվում են, եւ նաեւ ցավալի արձանագրեմ, որ ադրբեջանական պետության ղեկավարը վերջերս Շուշիում տեղի ունեցած հավաքի ժամանակ հստակորեն կոպիտ ասած վկայություն է տվել առայն, որ ատելությունը թուրքական ադրբեջանական հասարակության մեջ իդեմ հայ էթնիկության շարունակվում է, եւ նա իր խոսքում ասում էր, որ մեր ատելի թշնամին, մեր սերունդները գիտեն մեր ատելի թշնամուն, այսինքն այստեղ խոսքը կոնկրետ թշնամանքի հարուցման մասին է։ Իսկ արձագանք չի ստանում ձեր ներկայացած բողոքը։ Մեր ներկայացրած տեղեկատվության հետքերով մենք առանձին հանդիպումներ ենք ունենում, նաեւ խորհրդապահական հանդիպումներ ենք ունենում տարբեր գոլեգաների հետ, եւ փորձում ենք այս ներկայացնել ու հասցնել հասունության այնպիսի նյութ, որը կձևավորի միջազգային հանրության մեջ հստակ ընկալում, որ Արցախի հայության նկատմամբ էթնիկ ու կրոնական ատելության հիմքով հետապնդումը շարունակվում է եւ գնալով ահագնանում։